Ձեզ քարյակի աշխատանքային խմբի այսօր տեղի ունեցած նիստի ամփոփումը ընդունված որոշումները եւ կխնդրեմ հարցերը վերաբերեմ բացառապես քարյակի ընդունած որոշումներին եւ այսօրվա աշխատանքային նիստին եւ այսպես քարյակի օրակարգում ինչպես եւ արդեն նախապես տեղեկացված էիք 3 հիմնական հարցեր առաջին համատեղ հանրահավաքի անցկացման օրը եւ վայրը երկրորդ բնականաբար որ շատ առանցքային եւ կարեւոր է հանրահավաքի օրակարգը հանրահավաքի բովանդակությունը եւ երրորդ միասնական մարզային այցերը քարյակը քննարկեց բոլոր այս խնդիրները եւ կայացվեցին հետեւյալ որոշումներ ուրեմն քարյակի 3 քաղաքական ուժեր Բարգավաճ Հայաստան կուսակցությունը Ժառանգությունը եւ Հայ ազգային կոնգրեսը հոկտեմբերի 10-ին ժամը 18:00-ին Ազատության հրապարակում կանցկացնեն 3 քաղաքական ուժերի համատեղ հանրահավաքը Դաշնակցության մեր հարգարժան գործընկերները չեն մասնակցի միասնական հանրահավաքին այն հիմնավորմամբ որ կան էական տարակարծություններ այնպիսի լրջագույն խնդրի վերաբերյալ ինչպիսի սահմանադրական փոփոխություններն են լինենք անկեղծ դժվար է պատկերացնել որ այսօր թիվ 1 օրակարգային խնդրի վերաբերյալ ինչպիսի սահմանադրական փոփոխություններ հանրահավաքում դրա մասին չլիներ խոսք դրա մասին չլիներ վերաբերմունք դիրքորոշման տեսակետի հայտնում եւ այդ իսկ պատճառով Դաշնակցությունը հոկտեմբերի 10-ին կայանալիք 3 քաղաքական ուժերի հանրահավաքին չի մասնակցի բայց այստեղ խնդրում եմ որևէ ինտրիգ չփնտրել որևէ ինտրիգ չհետապնդել բազմաթիվ հարցերում քարյակը միասնական է մենք միասին կամփոփենք կառավարության իշխանություններին կառավարությանը ներկայացրած 12 կետերը նկատի ունեմ 4 քաղաքական ուժերով 12 կետերի կատարումը եւ մեր գնահատականը կամփոփենք եւ երյակի միասնական հանրահավաքում քարյակի անունից կհնչեցի 12 կետերի կատարման վերաբերյալ մեր գնահատականը եւ քանի որ Դաշնակցությունը չի մասնակցելու հոկտեմբերի 10-ին կայանալիք հանրահավաքին բնականաբար Դաշնակցությունը չի մասնակցի նաև մարզային հանդիպումների այն շարքին, որը արդեն իսկ առաջիկա օրերին կսկսեն 3 քաղաքական ուժերը։ Այսօր յուրաքանչյուր քաղաքական ուժից, այն է Բարգավաճ Հայաստանի Ժառանգությունից եւ Հայ ազգային կոնգրեսից ընտրվեցին աշխատանքային խմբեր, նշանակվեցին աշխատանքային խմբեր, ովքեր 1-2 օրվա ընթացքում կկազմեն մարզային այցելությունների ժամանակացույցը, կձևավորվեն խմբերը կազմված կլինեն 3 քաղաքական ուժերի падգամավորներից, 3 քաղաքական ուժերի քաղաքական խորհրդի անդամներից եւ մենք մարզային մեր հանդիպումների ժամանակ կներկայացնենք մեր դիրքորոշումը 12 կետերի կատարման ընթացքի եւ բնականաբար նաեւ այնպիսի լրջագույն խնդրի վերաբերյալ, ինչպիսին սահմանադրական փոփոխություններն են։ Այսքանը, եթե կան հարցեր բացառապես վերաբերյալ այս որոշումներին եւ այսօր տեղի ունեցած աշխատանքային նիստին խնդրեմ։ Ճիշտով հարց ժամը 18:00-ին Ազատության հրապարակում հավելյալ իրազեկումներ բնականաբար կլինեն։ Ձեր կարծիքով Դաշնակցության այս մոտեցումը չի ենթադրում, որ այնուամենայնիվ խավից ինքը փորձում է դուրս գալ։ Կարծում եմ ոչ, որովհետև լինենք անկեղծ, իրապես հնարավոր չէր լինելու հանրահավաքի ժամանակ շրջանցել սահմանադրական փոփոխությունների հանդեպ վերաբերմունքի խնդիրը, իսկ քանի որ այստեղ կարծիքները ուղղակիորեն համադրելի չեն, կարծիքները ռադիկալ տարբեր են, այդ իսկ պատճառով Դաշնակցությունը չի մասնակցի այդ հանրահավաքին։ Դաշնակցություն խմբակցության քարտուղար Աղան Վարդանյանը օրերից հայտարարեց, որ բոլորը հասկանում են այդ թվում քարյակի մեր գործընկերները, որ ցանկացած գործընթաց առանց Դաշնակցության տասնապատիկ դժվար կլինի։ Այս պարագայում հնարավոր է, որ իրենք ունենան դժվարություններ հանրահավաքի այցերի նվարումի։ Ես չեմ կարծում, որ որևէ դժվարություն մենք ունենանք, իհարկե մեզ համար շատ նախընտրելի կլիներ, որ Դաշնակցության մեր գործընկերները թե Ազատության հարթակում, թե մարզային մեր հանդիպումների ժամանակ լինեին մեզ հետ, բայց դա իրենց որոշումն է եւ մենք հարգում ենք իրենց որոշումը։ Մենք ճիշտով եթե կարելի է, եթե կարևոր եւ ձեզ համար գլխավոր խնդիրների ժամանակ երյակի քարյակ չեկել, որ օրվա համար Գիտեք, մենք քարյակի գործունեության սկզբնական փուլում մենք ասել ենք, որ քարյակը քարյակ է, երբ որ 4 քաղաքական ուժեր
կոնկրետ հարցի վերաբերյալ ունեն կոնսենսուս, ունեն միասնական դիրքորոշում, սա կոալիցիա չէ, սա քաղաքական ուժերի համագործակցություն է եւ որ հարցի վերաբերյալ քաղաքական ուժերից քանիսը որ ունեն համաձայնություն, դա էլ մենք փորձում ենք կյանքի կոչել։ Գտնում եմ հանրահավաքի հետ կապված մնացյալ բոլոր հարցերը կքննարկվի եռյակի առաջիկա հանդիպումներում։ Իսկ օրական, իսկ ինչ օրակարգով է անցկացվելու եռյակի հանդիպումը։ Բնականաբար ունեք այն հարցերը, որոնք այո, իհարկե, եթե հիշում եք 12 կետերը, երբ որ մենք ներկայացրեցինք իշխանություններին, այդ փաստաթղթի համատեղ հռչակագրի վերջի կետը հետևյալն էր, որ սեպտեմբերի վերջին հրավիրելիք հանրահավաքում մենք կամփոփենք ներկայացված 12 կետերի կատարման ընթացքը, կտանք գնահատական եւ հասկանալի է, որ հանրահավաքը ներառելու է հիմնականում երկու օրակարգային խնդիր, դա 12 կետերի կատարմանը տրվելիք մեր գնահատականն է լինելու, իդեպ քարյակի գնահատականը, նաեւ դաշնակցության գնահատականը եւ բնականաբար 3 քաղաքական ուժերի վերաբերմունքը սահմանադրական փոփոխությունների նկատմամբ։ Նախնական քննարկումներ եղել են կետերի կատարման ընթացքի վերաբերյալ թույլ տվեք այս պահին փակագծեր չբացել, որտեղ քննարկումները օրակարգի եւ հիմնական կետերի եւ գնահատականների վերաբերյալ դեռևս միջև հանրահավաք մեր հրավիրելիք նիստերում շարունակվելու են։ Հոկտեմբերի 10-ին Սահմանադրական փոփոխությունների վերաբերյալ երեք ժառանգությունը ասաց որոշ նախապայմաններ, որոնց դեպքում քննարկվի սահմանադրական փոփոխությունների փաթեթը։ Այսինքն, եթե մինչև հանրահավաքը ժառանգության ցանկությունները բավարարվեն ժառանգություններ, ճիշտ կհանրահավաք։ Ես դա բացառում եմ եւ տեսականորեն հնարավոր չէ, որ այն ինչ որ ներկայացվում է ժառանգությունը բավարարի։ Իսկ եթե այլ կերպ համաձայնվի, այդ հարցերը պետք է ուղղել ժառանգությանը եւ ժառանգության ներկայացուցիչն է, բայց ես վստահաբար կարող եմ ասել, որ հոկտեմբերի 10-ին ժառանգությունը անպայմանորեն մասնակցելու է հանրահավաքին։ Տիկին Զորաբյան, Գագիկ Ծառուկյանը իր հարցազրույցում ասել էր, որ դեռ վերջնական տարբերակին ծանոթ չէ բարեփոխումների։ Սա նշանակում է, որ արդեն հստակ Բարգավաճ Հայաստանի կողմից հստակ գնահատական կա այն առաջ սահմանադրական փոփոխությունների ընթացքին, որը որ ներկայացնում։ Ես կրկին պիտի պարզաբանեմ, որ իմ հարգարժան գործընկերները, ոչ միայն լրագրող, նաև քաղաքական գործիչներ մի քիչ այլ կերպ են ընկալել պարոն Ծառուկյանի հարցազրույցի այդ հատվածի շեշտադրումները։ Պարոն Ծառուկյանը հակադարձել են նրանց, ովքեր կրծքով պաշտպանում են դեռևս վերջնական տեսքի չեկած հայեցակարգը։ Մենք չենք խոսում հայեցակարգի բովանդակության մասին, մենք խոսում ենք պահի ժամանակի այս փուլում այս պահին սահմանադրական փոփոխություններ անցկացնելու նպատակահարմարության մասին։ Սա է խնդիրը։ Տիկին Զորաբյան, շատ էին խոսում այն մասին, որ իշխանությունները փորձում են քարյակը աղճատել, հա, կազմաքանդել, կարող են արձանագրել, որ իշխանություններին հաջողվեց դա։ Ոչ, չենք կարող, ես ելի եմ կրկնում, խորհրդարանում, բազմաթիվ այլ հարթակներում 4 քաղաքական ուժերի միջև համագործակցությունը շարունակվելու է։ Մենք միասին դիմելու ենք առաջիկա օրերին սահմանադրական դատարան, միասին ուրեմն նախաձեռնել ենք Նաիրիտի հարցով խորհրդարանում ժամանակավոր հանձնաժողով ստեղծելու ազգային ժողովի որոշման նախագիծը։ Այս հարցում ի սկզբանե գաղտնիք չէր սահմանադրական փոփոխությունների հարցում, որ կան տարակարծություններ, կան ռադիկալ հակադիր մոտեցումներ եւ այդ իսկ պատճառաբանությամբ Դաշնակցությունը նորից եմ կրկնում չի մասնակցի հոկտեմբերի 10-ի հանրահավաքին։ Հոկտեմբերի 10-ին նիստում ակնկալվում է, որ կլուծի Հայաստանի անդամակցության հարցը Եվրասիական միությանը, հանրահավաքում անդրադարձ կատարվելու։ Ես չեմ կարող այդ հարցին պատասխանել, որտեղ նման հարց քարյակի աշխատանքային նիստում չի քննարկվել եւ մենք պայմանավորվեցինք, որ խոսելու ենք բացառապես այն հարցերի մասին, որոնք քննարկվել են քարյակի աշխատանքային նիստում։ Մտահոգություն չկա քարյակի կողմից, որ իշխանությունները կփորձեն ուղղակի խոչընդոտել հանրահավաքի անցկացումը, չգիտեմ, ուժային կառույցների միջոցով եւ այլն։ Իշխանությունը միշտ էլ իր հայտնի մեթոդները ունի, բայց մենք էլ պիտի փորձենք անել հնարավորը, որպեսզի հանրահավաքը կայանա եւ որպեսզի մենք կարողանանք հանրությանը ներկայացնել մեր գնահատականները, մեր տեսակետները։ Դաշնակցության այդ հակասությունները մենակ սահմանադրական բարեփոխումներ։ Բացառապես է միայն սահմանադրական փոփոխությունների են վերաբերում։ Գիտի չեմ ցավ Վահան Գաբարյանի մեջ հայտարարեց, որ իշխանությունները հաջողի սահմանադրական փոփոխություններից, իսկ ինքն եմ էլի ասում, Ալեկում կա լավ հնարավորություն համերաշխիքության ինչ որ հնարավորություն ձեռնարկելու եւ այլն եւ այլն։ Հիմա
Ուրեմն երբ որ իշխանությունը կհրաժարվի սահմանադրական փոփոխություններ անելու իր մտադրությունից եւ այդ մասին պաշտոնապես կհայտարարի, մենք իշխանության այդ հայտարարությունը անպայմանորեն վստահեցնում եմ ձեզ կքննարկենք քարյակի առաջիկան Ես պատասխանեցի, երբ որ իրենք կհայտարարեն, որ հրաժարվում են սահմանադրական փոփոխություններից, մենք պատրաստ ենք ցանկացած քայլ քննարկել։ Դուք շարունակում եք դաշնակցությանը նկատի ունեմ քարյակի բոլոր ուժերը վստահել այնպես, ինչպես նախկինում։ Եվ տեսնում եք արդյոք այդ համագործակցությունը իշխանության հետ, որը կարող է լայնանալ։ Դաշնակցության համար այդ հարցին թույլ տվեք, որ պատասխանի դաշնակցությունը, ես իրավասու չեմ դաշնակցության բոլոր հնարավոր քայլերի եւ վերաբերյալ մեկնաբանություններ տալու, ես նորից պիտի կրկնեմ, երբևէ գաղտնիք չի եղել, որ սահմանադրական փոփոխությունների վերաբերյալ դաշնակցությունը ունի այլ կարծիք եւ լինենք անկեղծ, դժվար է պատկերացնել, որ Ազատության հրապարակում հրավիրվելիք հանրահավաքին շրջանցվեր այնպիսի կարևորագույն թեմա, ինչպիսին սահմանադրական փոփոխություններն են եւ այդ փոփոխությունների հանդեպ քաղաքական ուժերի դիրքորոշումներն են։ Սա է եղել միակ խնդիրը, որի պատճառով դաշնակցությունը այդ օրը մեզ հետ չի լինի, բայց կրկնում եմ, հանրահավաքին կհրապարակվի քարյակի համատեղ դիրքորոշումը ներկայացված 12 կետերի վերաբերյալ։ Շնորհակալ եմ։ Ստեսություն ձեզ միջև քարյակի հաջորդ հանրահավաք։ Ձեր բանախոսը Մենք կքննարկենք աշխատանքային կարգով այսօր